Բարիօր, եթերում Ամբեն հայրեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Կորոնա իրավիճակը Վրաստանում ցուցանիշ օրեցօր աճում է։ Մեկ օրվա ընթացքում Արցա անցկացվել է 28751 թեստ, արդյունքում գրանցվել 1271 նոր դեպք։ Ապաքինվել է 729 քաղաքացի, մահացել 11-ը։ Բացի այդ, նշենք, որ Վրաստանում պատվաստման վիճակագրությունը հետևյալն է. Ընդամենը պատվաստվել է 34897 անձ, օրական պատվաստվել 1560-ը։ Նոր դեպքերից 781 դեպք գրանցվել է Թբիլիսիում, 98-ը Աջարիայում, 71-ը Իմերեթիում, 52-ը Քվեմոքարտլիում, Շիդաքարտլիում 53, Գուրիայում 41, Սամեգրելոզեմոսվանեթիում 51, Կախեթիում 48, Սխեթամթիանեթիում 27, Սամսխեջավախեթիում 6. Ներկայիս տվյալներով Վրաստանում պատվաստումը ստացել է 33000 քաղաքացի, աճել է նաև գրանցվողների թիվը, թեև ոչ լիարժեք հիվանդությունների վերահսկման ազգային կենտրոնի ղեկավարի տեղակալն ասում է, որ 55 անց տարիքից բարձր անձանց պատվաստումը համայնքի համար կենսական նշանակություն ունի։ Ինչ վերաբերում է չինական պատվաստանյութին, ապա Sinopharm պատվաստանյութը պատրաստվում է ավանդական մեթոդներով, ուստի այս պատվաստանյութը շատ ավելի քիչ կողմնակի բարդություններ կունենա, քանի որ մինչև այժմ օգտագործված ցանկացած այլ պատվաստանյութեր։ Կորոնավարակի աճող ցուցանիշը կապված է նաև ուսումնական հաստատությունների հետ։ Վերջին տվյալների համաձայն կորոնավարակի ցուցանիշը ուսուցիչների շրջանում 0.1% է կազմում, մինչդեռ աշակերտների մոտ ցուցանիշը 0.3% է։ Դպրոցներում խստացվում է մոնիթորինգի գործընթացը, պարբերաբար ուսուցիչները ստուգվում են, անհրաժեշտության դեպքում նաև անցնում հեռավար ռեժիմի։ Իրավապաշտպանների կողմից իրականացված մոնիթորինգի արդյունքում վերջին 24 ժամվա ընթացքում երկրի մասշտաբով ընդհանուր առմամբ գրանցվել է կանոնակարգերի խախտման 1435 դեպք։ Վարչական իրավախախտումների մասին օրենսգրքի համաձայն ոստիկանությունը տուգանել է 138 անձի։ Վերջիններս պարետային ժամը խախտողներ են, իսկ մյուս մասը 1147-ը շնչադիմակ կրելու կարգը խախտողներ։ Բացի այդ, 150 քաղաքացի էլ տուգանվել է շնչադիմակ կրելու կանոնը կրկնակի խախտելու պատճառով։ Ներքին գործերի նախարարությունը շարունակում է զգուշացնել քաղաքացիներին ցուցաբերել պատասխանատվություն։ Վերջին օրվա ընթացքում աշխարհի մասշտաբով գրանցվել է վարակի ավելի քան 874000 նոր դեպք, 14000 մահվան ելք։ Վերջին օրվա ընթացքում գրանցած վարակների 37%-ը գրանցվել է հարավարևելյան Ասիայում։ Այս առումով ամենաբարդ իրավիճակը Հնդկաստանն է, որտեղ արդեն երկրորդ օրն է անընդմեջ վարակի օրական մակարդակը գերազանցում է 300000-ը։ Երկրորդ տեղում եվրոպական տարածաշրջանն է, միևնույն ժամանակ որոշ եվրոպական երկրներ սկսում են մեղմացնել արկասահմանափակումները։ Մայիսի 3-ից կանոնակարգերը կմեղմանա Չեխիայի և Ֆրանսիայի կողմից։ Ֆրանսիայի վարչապետն ասում է, որ երկրում իրավիճակը բարելավվում է, բայց պետք է զգուշ լինել։ Թբիլիսիում ներքին գործերի նախարարությունն անչափահասների տրաֆինգի մեղադրանքով բերման է ենթարկել մեկ քաղաքացու։ Քննության համաձայն մեղադրյալը շահագործել է իր կնոջ անչափահաս եղբորորդիներին, կիրառելով հոգեբանական և ֆիզիկական բռնություն, ստիպել է վաճառել մանր իրեր և գումար հավաքել, հավաքած գումարը հանձնել իրեն։ Պահանջները չբավարարելու դեպքում ֆիզիկական հարձակում է գործադրել նրանց վրա։ Հանցագործությունը նախատեսում է առավելագույն պատիժ 14-ից 17 տարի ազատ Zerkum. Վրաստանի կառավարության և ընդդիմության միջև ձեռք բերված համաձայնությանն անդրադարձել են ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը։ Վերջինս հեռախոսազրույց է ունեցել Սալոմե Զուրաբիշվիլիի հետ։ Յենս Ստոլտենբերգը զանգահարել է Վրաստանի նախագահին և շնորհավորել վերոնշյալի կապակցությամբ։ Մենք քննարկել ենք նաև Սևծովյան տարածաշրջանի անվտանգությունը և մեր ընդհանուր անհանգստությունը ռուսական ագրեսիայի նկատմամբ։ Շնորհակալ եմ նրան Աղվանստանում մեր առաքելության նվիրվածության համար։ Թվիտերյան էջում այսպես է գրառել Յենս Ստոլտենբերգը։
Ինչպեսին պետք է լինի հունիսի 19-ից 21-ի իրադարձությունների հետ կապված համաներման նախագիծը։ Քաղաքական կուսակցությունները տարաձայնություններ ունեն, նրանք արդեն սկսել են աշխատել օրինագծի սեփական տարբերակների վրա։ Անդիմությունը կարծում է, որ համաներումը չպետք է տարածվի հունիսի 19-ից 20-ի գործով ներգրաված բոլոր անձանց, այդ թվում ոստիկանության վրա։ Նրանց մի մասը կարծում է, որ նման դեպքում անհրաժեշտ է տուժածներից ստանալ համաձայնություն։ Իշխող կուսակցությունը պարզաբանում է, որ համաձայնագրի փաստաթղթում հստակ ասվում է, որ համաներումը պետք է տարածվի հունիսի 19-ից 21-ի իրադարձությունների բոլոր մասնակիցների վրա, ներառյալ Նիկա, Մելիայի և այլ ձերբակալվածների, ցուցարարների և ոստիկանների վրա։ Համաձայն խորհրդարանի կանոնակարգի համաներման մասին օրենքի նախագիծը չի կարող դիտարկվել արագացված կարգով, քանի որ օրենքը վերաշարադրվում է օրենսդիր մարմնում այս ընթացակարգն անցնելու համար, դե անհրաժեշտ է 1 ամիս։ Նիկա Մելիան հրաժարվում է լքել բանդը, նա համաձայն չէ Եվրամիության կողմից գրավին դիմաց համաներում ստանալուն։ Լելո Հանուն Վրաստանի կուսակցությունը եվրախորհրդարանականներին առաջարկում է միասնական ազգային շարժման նախագահին դուրս հանել խափանման միջոցը անմիջապես փոխելու և բանդից ազատելու համար։ Ըստ Լելոյի դա անհրաժեշտ նախապայման կլինի քաղաքական ճգնաժամը մեղմացնելու համար։ Վրաստանի արտգործնախարարը Ռումինիա կատարած այցի շրջանակներում հանդիպումներ է ունենում դիվանագետների հետ։ Ռումինիա Լեհաստան Թուրքիա Երակողմ մինիստրիալի օրակարգում Վրաստանի և Ուկրաինայի ՆԱՏՕ-ին ինտեգրվելու և տարածաշրջանային անվտանգության հարցերն են։ Այցի շրջանակներում Դավիթ Զալկալյանն արդեն հանդիպել է Թուրքիայի արտգործնախարարի հետ, իսկ այսօր արտգործնախարարը կհանդիպի նաև Լեհ ռումինացի և ուկրաինացի իր գործընկերների հետ։ Վրաստանի և Ռումինիայի առաջին դիվանագետները կստորագրեն 2021-2022 թվականներին արտաքին գործերի նախարարությունների միջև համագործակցության գործողությունների ծրագիրը։ Խուլո Զարզմա ճանապարհի 5 կիլոմետր երկարությամբ հատվածի վերանորոգումը շարունակվում է, այս հատվածը անցնում է բնակավայրով և դրա վերակառուցումը մեծ նշանակություն ունի տեղի բնակչության համար։ Ընդհանուր առմամբ կվերականգնվի 47 կիլոմետր հատված և 7 կամուրջ, մինչև 5 կիլոմետր հատվածը ֆինանսավորվում է պետ բյուջեից, իսկ 42 կիլոմետր հատվածը ֆինանսավորվում է Քուվեյթի ֆոնդի կողմից, որի համար նախապատրաստական աշխատանքները արդեն սկսվել են։ Այս պահի համար այսքանը, կհանդիպենք 18:00-ին։